սիրելի տնօրեն, պարոն գնդապետ, մեր շատ սիրելի երեխաներ, ողջունում եմ բոլորին, շնորհավորում եմ մեր բանակի 32-ամյակի կապակցությամբ, երեխեք, բոլորս էլ շատ լավ գիտակցում և հասկանում ենք մեր բանակի դերի կարևորության մասին։ Այսօր, երբ որ մեր պետությունը գոյություն ունի, ցտում է շատերը դեք լսել, թե ինձանից, թե ձեր մյուս ուսուցիչներից, որ մեր պետության գոյության մեջ ամենակարևոր դերը միշտ եղել է բանակի դերը, երեխեք։ Մեր բանակի հզորության, մարդունակության հաշվին մեր երկիրը կարողացել է գոյատևել, երեխեք։ Եվ մենք այս 32 տարիների ընթացքում, ճիշտ է, հիմա մենք ֆիլմը կդիտենք, ֆիլմը հիմնականում կպատմի մինչև 2020 թվականի պատերազմի մասին, ինչ դրվագներ կա, ամեն ինչը ասում մինչև 2020 թվականը մի քիչ շրջադարձ են եղել բանակի ու ընդհանրապես մեր պատմության համար, որովհետև արդեն այդ տարիքում մեծ գիտակից երեխեք եք եղել, որովհետև հասկացել եք ինչ է կատարվում, մինչև այդ երեխեք մենք եղել ենք տարածաշրջանում ամենամարդունակ, ամենակայուն բանակը, որը ապահովել է մեր երկրի անվտանգությունը։ Սակայն այդ ամեն ինչ երեխեք մենք 2020 թվականը պետք է նայենք նաև որպես դաս, մեր համար պետք է լինի դաս, որը շատ ցավոտ դաս է, և մենք պետք է դասից երեխեք խաղենք առավելագույնը, յուրաքանչյուրս մեր հնարավորությունների չափով, գիտելիքների չափով, ամեն մեկս մեր կարողությունների չափով մեր ներդրումը պետք է ունենանք մեր ելեմ կրկնում բանակի զարգացման մեջ, որովհետև երեխեք բանակը ինչքան հզոր է, այդքան երկիրն է հզոր լինելու, բոլորս դա պետք է միշտ հասկանանք ու հիշենք։ Եկեք շնորհավորենք ևս մեկ անգամ մեր բանակի 32-ամյակի հետ կապված, ֆիլմի դիտումը կանենք, վերջում պարոն գնդապետը իր խորհուրդն է ձեզ կուղի, հետո արդեն կասեմ ինչ են կարելու։
Am ցույց տալու եմ, պարոն գնդապետին լսենք երեխեք, պարոն գնդապետի խոսքը արտահայտի։ Բարև ձեզ երեխաներ, ընդհանուր տարեգրությունը ներկայացվեց բանակի օրվա կապակցությամբ։ Այսօր հերթական հունվարի 28-ն է, հերթական մեր բանակի օրն է, և ամեն անգամ, երբ մենք նշում ենք մեր բանակի օրը, պետք է մեծ հպարտություն ապրենք։ Յուրաքանչյուրս մեր սրտի խորքում պետք է մի խանդավառություն լինի, որովհետև մեր պետության հիմքը միշտ իմացեք, միշտ գիտակցեք, մեր պետության անվտանգությունը դա մեր զինված ուժերն է, մեր հայոց բանակն է։ Եվ ես ուզում եմ շնորհավորել բոլորիս, քանի որ բանակը բոլորինս է, քանի որ բանակը դա մեր պետության, մեր ժողովրդի ծոցից է դուրս եկել, դա ժողովրդի զավակն է, և բանակն է պահում ու պահպանում մեր երկիրը, մեր պետականությունը։ Մենք ունեցել ենք շատ հերոսներ, երիտասարդ, 18-ից 20 տարեկան շատ հոյակապ հերոսներ, որ ոչ մեկի շատ ձեր նման համեստ տղաներ են եղել, որ ոչ մեկի մտքով չի ասնի, որ այդ երիտասարդը ունակ է նման խիզախությունների։ Ու դա մեր ազգի մեջ կա, մեր ազգը խիզախեղ է, և այդ բանակը այդ ազգից է ծնվել։ Դրա համար այն ինչը, որ մենք տվել ենք, այն այրունը, որ թափվել է, այն հզոր տղերքը, որ ներ են դրել մեր պետության մեջ, դա մեր զինված ուժերի զինվորականներն են, զինվորներն ու սպաներն են։ Ես ուզում եմ սրտանց շնորհավորել բոլորիս, բանակը մերն է, հունվարի 28-ի բանակի օրվա կապակցությանը։ Ցանկանում եմ, որ բոլորդ միշտ բանակով հպարտանաք, բարձրնաք, ձեզանից յուրաքանչյուրը զինվորագրվի, ոչ թե մտածելով ինչ-որ մի բանի մասին, այլ մտածելով, որ ինքը ունի իր հայրենիքի առաջ պարտավորություն։ Մենք ներկայումս ունենք շատ հետաքրքիր ծրագրեր, պաշտպան հայրենիաց, նույնիսկ մեր մոտ արդեն առաջին կին ժամկետային զինծառայողն է զինվորագրվել, և մոտ օրերս իր երթման արարողությունը կլինի, 6 ամսով զինվորագրվելը իր կամքով։ Ծառայությունը կոչվում է պարտադիր ժամկետային զինվորական ծառայություն, բայց ինքն է ցանկություն հայտնել, որ դա իր պարտքը տա։ Շնորհավորում եմ բանակի օրը, ցանկանում եմ բոլորդ լինեք առողջ, բոլորիդ մոտ միշտ տիրի ժպիտը, ծիծաղը, և բոլորդ միշտ բանակի անունը լսելով ասում եմ, միշտ պետք է հպարտություն ապրեք։ Մենք մեր բանակը միշտ եղել է հզոր, միշտ իմացել։ Մենք կանք հզոր ու լինելու ենք հզոր։ Յուրաքանչյուրը ես միշտ ասել եմ, պարտադիր չի որպես զինվոր ծառայել, մեկը կարող է իր գիտելիքը ներդնի ինժիներիայի, մյուսը նկարչության, բայց ծառայեցնի պետությանը, ծառայեցնի բանակին։ Սովորեք երեխաներ, և ձեր գիտելիքները ներդրեք պետությանը, ներդրեք բանակին, բանակի զարգացմանը։ Փառք մեր բանակին, փառք մեր զինվորին, և փառք մեր նահատակված հերոսներին։ Շնորհակալություն պարոն գնդապետին, որ այցելում եք մեր դպրոց, ժամանակ եք գտնում, ճիշտ է, ծառայության մեջ ժամանակ գտնելը շատ դժվար է, շնորհակալ ենք մենք, որ տրամադրել եք այդ ժամանակը, եկել եք մեզ, փորձի փոխանակում, երեխեքն էլ շատ ոգևորում են այդ ամեն ինչից։ Հիմա երեխեք, մենք այս ամեն ինչից հետո գնալու ենք Եռաբլուր զինվորական պանթեոն, ինձ թվում է բոլորդ արդեն գիտեք Եռաբլուրը ինչ է,
Da, այն տեղները հետ որտեղ հանդչում են, անմահանում են մեր հերոսները, մի քանի օգու նկարներն էլ ֆիլմի ընթացքում ցուցադրվեց, կգնանք ընդեղ երեխեք, բոլորդ, մենք բոլորս, մեր հարգանքի տուրքը մատուցելու են անձանց, են զինվորականներին, են մարդկանց, են կամավորներին, ովքեր կրվել են մեր հայրենիքի գոյության և կրվել են հայրենիքի ապրելու ու զարգացման համար։ Fortik ninja hai reni erki
Երազիմ երկիր հայրենի, հոգսերդ շատ հույսդ մեծ, քարքարոտ երկիր. Ես մի բուրն եմ քողի, ես մի թերթն եմ քո ծաղկի, ես մի ծիլն եմ քո արդի, հայրենիք իմ չքնա.